Գինոց Մինդայում այս տարի նախատեսված էր ասֆալտապատել 12 փողոց, ասֆալտապատման բոլոր աշխատանքներն արդեն ավարտված են, սակայն կատարված անթեր, եթե ոչ այս հարցով զբաղվում է քաղաքապետանի շինաշխատանքների վերահսկման հանձնաժողովը։ Այս պահին Մերիայի քաղաքապետարանի հանձնաժողովը կատարում է չափումներ առած ասֆալտապատման փողոցների արված գործերի չափերը։ Մեր պատրաստիկը ներկայացրել է փաստաթղթեր, որ 100% գործերը կատարվել են, եւ հանձնաժողովը ուզում է իմանա, թե Խրիզոլիթ կամպանիան ինքը որ չափումները կատարել են, արդյոք ճիշտ են թե չէ։ Եվ մինչեւ հիմա իշքան որ ստուգել ենք, լրիվ չափերը տեղի գալիս են։ Իսկ քանի փողոց է նախատեսված ասպատապատել այս տարի։ 12 փողոց նախատեսել են, 12 փողոցն են լրիվ կատարած աշխատանքները։ Ընդհանուր ժամկետը ամսի մինչև սեպտեմբերի 30-ն էր, ինքը բանի փաստաթղթերը ներկայացրել է 25 սեպտեմբերի, եւ Խրիզորիթ կամպանիան, որը որ կատարում է կոնտրոլը, ինքը փաստաթղթերը հաստատել է, որ ամսի 25-ին գործերը կատարած են։ Այսօր մենք ուղարկի կատարում ենք ոնց որ ստուգողի ստուգող։ Ջավակ ավտոգզան կերության փոխտնօրեն Գյորգին Ասարիձեի խոսքով իրենք բոլոր աշխատանքները կատարել են ըստ նախատեսվածի եւ կարծում են, որ թերություններ չպետք է լինեն։ Աշխատանքների ընթացքում իհարկե որոշ հարցեր առաջացել են, բայց իրենք Սակրեբլոյի նախագահի ու քաղաքապետի հետ միասին կարգավորել են։ Սանուշաուեբ դամթավորելուիա, այ մոսուլիա, միուղեւի կոմիսիա, արգիդուբրուեբի իվարեբեն, ամ շեմդեգ ամուշտեվա։ Աբսոլուտը դասրուլեբուլիա Բոլոմդի այս ասուրելու ժասացքույա։ Թու արձտեպի թորմետի, թու արձտեպի, իմ դենի իկո սատոլայում սաղար մազուս, թոր կապիշտ է ես ուղաստեր սուկվելա դասուրելուլի էրա։ Եխ լավիցկը տախալ կուճաս, ոս դեպսի կոնուսրիս կուճաս, նախոտ ամի դիրեղ ფიქრობ, ნორმალურად არის გაკეთებული. ნახოთ, აბა კომისია რას დაადგენს, ამის შემდეგ ამუშავდება ყველაფერი. პრობლემები ძალიან ბევრი იყო, პრობლემები არ არსებობს რა. მოსახლეობასთანაც, ყველასთან, მაგრამ ადგილობრივი ხელისუფლება ძალიან გვეხმარებოდა, დეპუტატი რაიონის გვერდში გერგა ხალბატონი, ანი ქალაქის მერი. აი ყველა ეს კომისიის წევრები პრობლემებს ერთად წვიდავდით რა. ექსპერტი აბსოლუტურად, ლაბორატორიის ექსპერტი აბსოლუტურად ყველაფერი ჩაბარებულია. აი ხო ადგილობრივი კომისია წვიდავს რა. Իսերով ყველაფერი კარგად იქნება. Հաջորդ տարիներին ասֆալտապատման աշխատանքները կշարունակվեն եւ մի քանի տարով քաղաքի բոլոր փողոցներն ասֆալտապատ կլինեն։ Չէի, կա մեծ հավասար։